Յուրաքանչյուր հայ մարդ գիտե Կոմիտասի արժեքը, գիտե եւ շնորհակալ է նրան։ Գիտե, որ նա վիթխարի մշակութային երևույթ է, որ նա է մեզ վերադարձրել մեր երկն ու երաժշտությունը։ Հայ մշակույթը բազում մեծ անուններ ունի, բայց Կոմիտասն է, որ ասես մեր ինքնության խորհրդանիշը լինի։ Ամեն ինչ չափվում է նրանով, ամեն ինչ վերջին հաշվով գնահատվում է նրա սահմանած չափանիշերով։ Նա եւ անչափ հասանելի է եւ անհասանելի, նա ներկա է մշտապես, իբրև բացարձակ հենարան, իբրև գլխավոր ուղեցույց։ Եվ մենք դեռ որքան ճանապարհ պետք է անցնենք հասնելու նրա հաստատած ոգեղեն բարձունքին։ Իսկ ո՞րն է Կոմիտասի գաղտնիքը։ Ինչու է հենց նա այսքան հուզում, ալեկոծում մեզ, սովորեցնում։ Ողջույն, եթերում երգերքոցն է եւ այս երեկոն նվիրված է երգոց պահապանին, Կոմիտաս վարդապետին։
ինձ պատասխան չդավիր Եվ արգնացի Կրուկ մեր աշխարը Կոմիտաս վարդապետի պատգամը իր այս խոսքի մեջ է։ Ժողովուրդն է ամենամեծ ստեղծագործողը, գնացեք և սովորեք նրանից։ Իրանի նրանց, ովքեր հասկանում են Կոմիտասի այս պատգամի էությունը, հասկանում են, որ ժողովրդի ստեղծագործությունն է այն անխարդախ հայելին, որն արտացոլում է մեր իրական դեմքը, մեր հոգին։ Ժողովրդի երկու երաժշտության մեջ միայն կարող եք գտնել մեր էության ծածկագիրը։ Ժողովրդական երգերը, ասես ինքը, բնությունն է։ Երգում է մարդու շուրթերով, իսկ եթե բնությունը արարչական է, ուրեմն ժողովրդի երգը նույնպես իր էությամբ աստվածային է։ Հավարսուլու մատացուլու կեզի տեսա վարասուլու
բացվիր, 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 բացվիր իմ բարդ սուլով։ Բացվիր, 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 բացվիր իմ բարդ սուլով։
Այսօր ես զրուցում եմ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի երաժշտության պատմության ամբիոնի վարիչ կոմիտասագետ Լուսինե Սահակյանի հետ։ Տիկին Սահակյան, Կոմիտասի անունը ամեն հայի համար հպարտության առարկա է, ավելին սրբություն, այն հիշեցնում է Նարեկը, որն անգամ Եղեռնի կրակներից փրկում էր հայ մարդը, բայց հազվադեպ էր բացում նրա էջերը։ Ինչու Կոմիտասը այդպես է չի դառնում հանրային երաժշտության ճաշակի ուղեցույց։ Շնորհակալություն հարցի համար։ Կոմիտասը եւ առհասարակ ոչ մի դասականի կողքին իմ կարծիքով հանրային բառը պետք չի կպցնել։ Կոմիտասը իրավամբ մեր գագաթներից է, Մաշտոցի, այսպես ասում են մեր գրողները, Մաշտոց, Կոմիտաս, Անդրանիկ, ազգային արժեք, հարատև արժեք, որը նաև ռեալ մարդ էր եւ մեծ գործիչ էր։ Գիտեք, իր շուրջը այնքան խոսակցություն կա, Կոմիտասին բոլորն են անդրադառնում գրեթե, չեմ ասում հայ երաժշտագիտության կամ կոմպոզիտորական արվեստում Կոմիտասին անդրադարձել են գրեթե մեր բոլոր բանաստեղծները եւ գրողները, որովհետեւ Կոմիտասը մեր ինքնությունն է։ Եվ ինքնությունը կարող է լինել շատ բյուրեղյա, շատ նվիրական, շատ մաքուր, նրան պահելը շատ դժվար է։ Պայքարի միջոցով պիտի պահել այդ ինքնությունը։ Ես կասեի, որ կոմիտասական շարժումը սկսված է։ Սկսված է այն պահից, երբ որ նա մտավ գործնեության մեջ։ Իդեպ ասեմ, որ կոմիտասագիտություն կամ կոմիտասականությունը հենց ինքն է ձևավորել իր ապրած կյանքով, իր պայքարով, պայքարով, որ հայն ունի ինքնուրույն երաժշտություն, հայը ունի ինքնուրույն խոսք, եւ այդ խոսքից է բխում մեր երաժշտությունը։ Եվ ինչքան որ մեր լեզուն է հնդ-եվրոպականի միջուղ, այնպես էլ մեր երաժշտությունը միջուղն է, բայց բոլորովին ինքնուրույն։ Այս է այն բանաձևը, որով Կոմիտասը կնքեց իր հարատևությունը, եւ աշխարհում քանի կա հայը, կլինի Կոմիտասը, որովհետև դրանք շահկապված են մեկը մյուսին։ Կոմիտասին հանրահրճակելու կարիք չկա, որովհետև մեզնից յուրաքանչյուրը Կոմիտասին գրում է իր մեջ։ Գիտեք, Կոմիտասի մի մեղեդին, մի դարձվածքը, Կոմիտասի դլեյամանը, կա աշխարհում արդյոք մի հայ, աշխարհասփյուռ հայության համար եմ ասում, որ չիմանա դլեյամանի ինտոնացիան։ Դանք մեզ հասել են Կոմիտասի միջոցով։ Կամ մի հայ, որ չճանաչի կռունկը, չճանաչի խորապես, էապես, իր ինքնությամբես, այն տարաբախտ, օտարականը, պանդուխտը, որ հավերժ ձգտում է իր դրախտավայր Հայաստանին, սրանք հարատև արժեքներ են, եւ Կոմիտասին ամեն մեկը սկրում է մեր մեջ, դասականները իրենց ձևով, կոմպոզիտորները իրենց ձևով, ուսանողները եւ մեր ժողովուրդը։ Տիկին Սահակյան, այսինքն կարելի է վերցնել արմատը Կոմիտասյան, հայ, եւ ստեղծել ժամանակակից հայ երաժշտություն բոլորի համար, կարելի է այդպիսի… Գիտեք, Կոմիտասյան արմատը եթե լինի, ինչ-որ չափով Կոմիտասը կա, եւ դա այն խտանյութն է, որ ինչքան էլ բացես, իրենից ինչ-որ մի, ինչքան էլ նոսրացնես, էլի ցանդրություն ունի իր մեջ։ Ես հասկանում եմ, այս հարցը շատ է բարձացվել, արժե մշակել Կոմիտաս, չարժե, արժե հանրահրճակել, թե ավտենտիկ, այսինքն բնօրինակային ձևով Կոմիտաս կատարել։ Ես կարծում եմ, որ ամեն սերունդ իր Կոմիտասը ունի, եւ ամեն սերունդ յուրովի է բացահայտում իր Կոմիտասին։ Եվ մենք ունենք շատ տաղանդավոր սերունդ, որը հիմա Կոմիտասի հետ աշխատում է։ Գիտեք, աշխատանք է տարվում, և Կոմիտասին իրենք իրենց ձևով են ճանաչում, և համարում նրան օրինակ 20-րդ կամ ժամանակակից արվեստի մեծագույն գործիչներից մեկ, որտեղ նրա հարմոնիաները շատ ինքնատիպ են։ Այդ հարմոնիաները, որ փոփոխում են, իմ կարծիքով պետք է հերիտասարդին թույլ տալ նաև դրա միջով անցնել և հասնել այդ խտանյութին, որն է իսկական Կոմիտասը։ Ինչպես դուք կբնութագրեք Կոմիտաս վարդապետին։ Այնպիսի նվիրական հարց է դա ինձ համար։ 35 տարի փորձում եմ բնութագրել նրան, և ամեն անգամ, ինչքան մոտենում եմ նրան, այնքան հեռանում է մեզանից։ Մեզպես նրան բնութագրել, այն ինչ որ ասվում է, բոլորս գիտենք, բոլոր տեղերում կարդում ենք, հայ ազգային կոմպոզիտորական դպրոցի հիմնադիր, կոմպոզիտոր, խմբավար, երաժշտագետ, բանահավաք ազգագրագետ, երգիչ, մանկավարժ, երաժշտալուսավորական գործիչ, Կոմիտասը մեծությունն է մեր, մեր երաժշտական նոտագրություն, չասեմ, մեր երաժշտությունը բանավորից գրավոր դարձնող հանճարը։
Գիտեք դա ինչ է նշանակում, բանավոր խոսքը կա, բանավոր երգն էլ կա, բայց միջև դա չարձանագրվի, դա չգրվի, դա չուսումնասիրվի, դրա վրա պատարակ չկառուցվի, մենք չենք ունենա վավերաթուղթը, նա տվեց մեր երաժշտության վավերաթուղթը։ Ես ուզում եմ նաև խոսենք Կոմիտաս վարդապետի եւ հայ առաքելական եկեղեցու մասին։ Այնպես է ստացվել, որ փաստորեն 20-րդ դարի սկզբին հայկական երաժշտական ինստիտուտը ձևավորվել է հենց եկեղեցու։ Այն ժամանակ, երբ Կոմիտասը եկավ Գևորգյան Ճեմարան, դա միակ հաստատությունն էր Արևելյան Հայաստանում, որը ռուսական կայսրության մի մասն էր։ Մենք չունեինք ուրիշ կրթօջախ։ Եկեղեցին շատ կարևոր եւ նաեւ ճակատագրական դեր է խաղացել Կոմիտասի կյանքում։ Նա 1881 թվականից մինչև 1910 թվական կապվեց Էջմիածնի հոգևոր դասի հետ, նա վարդապետ էր, ուսուցիչ էր, եւ եկեղեցում նա կրթվեց։ Իտեպ ասեմ, որ նա բավական լավ կրթություն է ստացել եկեղեցում։ Կոմիտասը եկել է հայերեն չիմանալով։ Կոմիտասը ոչ միայն յուրացրել է հայերենն իր բոլոր ճյուղերով, Կոմիտասը իմացել է ռուսերեն, սովորել է Ճեմարանում եւ ֆրանսերեն։ Եվ վերջերս ես ունեցա մի փաստաթուղթ, ըստ որի Կոմիտասը թարգմանություն է արել նույնիսկ ռուսերենից հայերեն։ Այդքան լավն է եղել նրա տիրապետումը, այնուհետև նա սովորել է գերմաներեն դա արդեն Բերլինում։ Ճեմարանում իհարկե նրա համար հայր էր եւ առաջնորդ էր Խրիմյան կաթողիկոսը։ Եվ Ճեմարանը եւ Էջմիածինը, Սուրբ Էջմիածինը նրան փոխարինեց այն կորցված ընտանիքը եւ ինչ որ չափով ծածկեց նրա ողորմությունը, որովհետեւ նա ամեն տեղ գնալուց հետո գալիս էր Էջմիածին, գալիս էր Խրիմյան հայրիկի մոտ, որը նրան հայր էր բառից բուն իմաստով, որը քաջալերում էր նրա բոլոր աշխատանքները, որը ոգևորում էր նրան իր ծրագրերի մեջ, որը թույլ էր տալիս նրա աշխարհի գործունեությունը ծավալել։ Եվ փաստորեն Էջմիածինը մինչև 1907 թվական իրապես տունն է եղել Կոմիտասի, որտեղ նա ստացել է նաև հոգևոր կրթություն, ծանոթացել հայ հոգևոր միջնադարյան մոնոձային եւ աշխատել Էջմիածնի մատենադարանում։ Պաստորեն, հավատք, մաքուր հայկական երաժշտություն, ինչպես է լինում, որ այդ ամենից հեռանում ենք անընդհատ։ Մենք չենք հեռանում, դրանք դժվար են, դրան պիտի հասնել։ Մենք չենք էլ հասնում, որ հեռանանք։ Մենք պիտի լինենք դրա կրողը։ Այ եթե շատ խորանանք եւ Կոմիտասին համարենք մեր այն աստղը, լուսատու աստղը, որը պիտի առաջնորդի, ես հաճախ եմ երաժիշտներին ասում, որ պետք է առաջնորդվել Կոմիտասի նշագծած ուղիներով, եւ փորձում են առաջնորդվել իմիջայլոց այն բոլոր ճյուղերը, որ ստեղծված են այսօր եւ երաժշտագիտության եւ կոմպոզիտորական արվեստում, դրա հիմքում Կոմիտասն է։ Իսկ կարծում եք դրան պետք է խիստ հետևել, թե թողել մարդու ընտրությանը։ Ես շատ, գիտեք, մեծ հույսեր եմ կապում մեր ազգի ինտելեկտուալ պոտենցիալի, այսպես բնածին, ժառանգական պոտենցիալի հետ, եւ ես տեսնում եմ շատ փայլուն երիտասարդ երաժիշտներ, որոնց ուղակի պետք է թողնել։ Իրենք իրենց ժառանգական կապով են կապվում Կոմիտասի հետ։ Կարելի ասել, Արյունը մաքրվում է գնալով։ Արյունը այդքան կեղտոտ էլ չի։ Հիմա լսելու ենք Անտոնի ստեղծագործություն, արդյոք կա մի փաստ արձանագրություն կամ մի բան, որ կապված է հենց այս գործի հետ։ Լեգենդի պես մի պատմություն կա, որ ֆրանսիացի մեծ կոմպոզիտոր, նրանց նոր հարմոնիկ մտածողության հիմնադիրներից մեկը Կլոդ Դեբյուսին լսել է Անտոնին եւ իր խոնարհումն է ասել Կոմիտաս վարդապետին, իմիջայլոց դա գրում է ոչ ավել, ոչ պակաս հայ մյուս մեծ հանճարը Հրաչի Աճարյանը իր հուշերում։ Ես կարծում եմ, որ այս գործը 20-րդ դարի լավագույն պարտիտուրներից մեկն է, որովհետեւ այստեղ օգտագործված է հայկական լադը, ընդ որում դա մի լադ է, որը բնորոշ է մի միայն հնադարյան ժողովուրդներին, այստեղ ասում եմ, չէ, մեր վավերագիրն է, մեր վավերաթուղթն է, պետք չի ապացուցել, ուղղակի լսում են եւ երաժշտագետներն ու կոմպոզիտորները ասում են, սա հայտնություն էր մանավանդ 20-րդ դարասկզբին, երբ որ երգում էր Կոմիտաս իր անզուգական ձայնով ինքը իրեն նվագակցելով, եւ նաեւ սա մեր ամբողջ ճակատագիրն ու պատմությունն է, սա մեր ներքին վիշտն է, սա մեր կորսված զգացողություններն է, որ բնորոշ են միայն թերևս հայերին, եւ այն խորը գիտակցությունը, որ կորցրել ենք, հասկանում ենք, սկում ենք, ինչպես հետ բերենք, տնավեր ենք դարձել
այդ տան հայրենիքի նորից եմ կրկնում Հայաստան դրախտավարի գաղափարն էստեղ։ Դերենիկ Դեմիրճյանը այսպես է հիշում Կոմիտասի։ Նա հանգիստ էր, ընկերական, մեղմ, ոգևորությամբ տոգորված։ Նրա ժպտուն աչքերում թաքնված թաղցալի ցոլքը, պարզ ինտոնացիան, խանդաղատալի ձայնը մատնում էին նրա ներքին կրակը։ Կոմիտասը հիվանդ էր ժողովրդական երգով։ Սիրտս նման Եմ պլաստներ Կոտրեր գերաններ խաղթեր սներ Bye-bye.
ցիր թե ինձ շեյր առնի ինչու սիրես իր մի բուրգրակ եղար սիրը սերեցիր վայ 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 վարում եմ վայ վայ վայ
Հայ մշակույթի մեծերի մեջ դժվար է գտնել այնպիսի գործչի, որի կերպարով ներշնչված լինեն իր ժողովրդի գրեթե բոլոր գրողներն ու բանաստեղծները։ Ահա ով էր Կոմիտասը Համոսահյանի համար։ Քո երկերի մեջ Գութանի վար է, Ծիրանի ծառ է ու Խնկի ծառ, Սիրավոր լոր է ու Սոնայի արե է, Թուխայտի խալ է ու Ծնկի ծալ, Մոր լցված աշքը որդու գալուն է, Շեմքի քարին է զրկված հարկի, Ամպոտ երկինք է, ձյունոտ գարուն է, Կուց-կուց արուն է օրոր հավքի։ Եթերում երգերքոցն է եւ ես զրուցում եմ Կոմիտասագետ Լուսինե Սահակյանի հետ։ Իկին Սահակյան, ձեր կարծիքով, եթե Կոմիտասը մի հրաշքով այսօր ողջ լիներ, ի՞նչ կասեր մեր երաժշտական կյանքի մասին։ Կոմիտասը այսօր կարծում եմ շատ ողջ է, որովհետեւ պատմական այս իրադարձությունների արդյունքում Կոմիտասի կերպարը ավելի արդիական է դառնում։ Եվ կաներայն, ինչ միշտ արել է, Կոմիտասը պիտի մաքրեր հայոց բնատող մի երգը։ Այն առաքելությունը ինքը ինչ ծավալել էր այն վայրերում, մշակութային կենտրոններում հայաշատ, որտեղ աղավաղվում էր հայոց երգը, առաջին հերթին հայոց եկեղեցիներում, հայ դպրոցներում, և իհարկե Կոմիտասը ուներ բաղձալի երազանք մշտապես կրթել ճիշտ գիտությամբ, ճիշտ երաժշտությամբ, ճիշտ հայեցի դաստիարակությամբ մեր մտած սերունդը, որովհետև Կոմիտասի տեսակետները, որ նա ասել է, նաև վերաբերում են մանկավարժներին եւ մանկավարժությանը, որպես մեծ մտավորական նա
շատ կարևոր տեղ է հատկացրել կրթությանը երեխաների, մասնավորապես երաժշտությամբ կրթելուն երեխաների, եւ կարծում եմ, որ նրա ուշադրությունը կլիներ առաջին հերթին մեր մանուկ սերնդի դաստիարակության վրա։ Մենք փաստագրական ֆիլմ ստեղծեցինք Անուշ անավարտ օպերա, եւ Փաստորեն հենց Միայն Թումանյանի հետ նամակագրության մեջ կարելի էր տեսնել Վարդապետի նուրբ հումորը։ Եկեք նաեւ հակիրճ խոսենք Կոմիտասի անավարտ օպերաների մասին։ Գիտեք, նույնիսկ թեմա կա Կոմիտասի թատերական աշխարհը, որովհետեւ Կոմիտասը թատրոնի հետ առնչվում էր։ Կոմիտասը Բերլինում երգել է Բերլինի օպերային թատրոնում, Վագների Նյուրմերգյան Մայստերզինգերներ օպերայում Կոմիտաս անզուգական ձայն ուներ, թավշյա բարիտոն, դրամատիկ բարիտոն, եւ վերջերս հայտնաբերվել են նաեւ Կոմիտասի Շեքսպիրյան մի էջ, մասնավորապես Վենետիկի վաճառականը կատակերգության համար Կոմիտասի գրած երաժշտությունը, որը նա գրել է, պատարիկներ կան եւ բեմադրել Էջմիածնին Գևորգյան հոգևոր Ջեմարանի աշակերտների մոտ նրանց միջոցով։ Կոմիտասի Անուշ անավարտ օպերան եւ առհասարակ այստեղ երկու մեր հրաշք մեծ հսկաների Կոմիտասի եւ Թումանյանի առնչությունն է, որովհետեւ բոլոր օպերաները գրվել են Թումանյանի սյուժեով, որտեւ Թումանյանն էլ է հայ դրախտավայրի, հայոց հայրենիքի խորհրդանիշը, հայ բանահյուսության։ Եւ Անուշ անավարտ օպերայի դրվագները կան, որոնք ժամանակին կատարվել են այժմ Սիդնեյում ապրող հայ երգչուհի Արաքս Մանսուրյանի եւ Արզաս Ոսկանյանի կողմից, դա Սարոյի Արյան է, դա Անուշի Արյան է, եւ բոլորովին տարբեր է մեր շատ հայտնի Արմեն Տիգրանյանի օպերայից, որտեղ այնտեղ թեմաները շատ ժողովրդական են եւ շատ թումանյանական են, առավել քան որևէ այլ կոմպոզիտորի մոտ։ Նա գիտեր նաեւ արևմտահայ գրականություն, Հակոբ Պարոնյան, եւ հայտնի է նրա Քաղաքավարության վնասները օպերայի համար գրված դրվագները, որը էլի ինքը Կոմիտասն է Միջայլոց առաջինը բեմադրել եւ խաղացել Էջմիածնի Գևորգյան Ջեմարանում։ Ուզում եմ ասել, բացի հոգևոր կոչումից, բացի իրապես հոգևոր մեծ առաքելություն տանող անհատից եւ երաժշտից, Կոմիտասը նաեւ աշխարհիկ մարդ էր, եւ նրա աշխարհիկ գործունեությունը եւս շատ կարեւոր մի շերտ է մեր իրականության համար։ Մշտապես դաս քաղելու համար նրանից։ Եվ շատերի համար անակնկալ է Կոմիտասի ուրախ կատակասեր կերպարը, բայց չմոռանանք, որ հանճարեղ մարդը պարզապես չէր կարող օժտված չլիներ նաև հումորի մեծ զգացումով։ Հիմա առաջարկում եմ դիտել մի փոքրիկ հատված Անուշ անավարտ օպերա ֆիլմից։ Հայր Սուրբ ջան, ասել կուզի, եկել ես մեր Թիֆլիս քո երկերով գրավես, չէ՞։ Ճիշտ է սարել, վաղուց էր պետք։ Այդպես մի չար միտք ունեմ։ Հիանալի միտք, հիանալի միտք։ Համա, գիտես չէ, մեր հարուստ մեծատները համարյա օտարացել են, ռուսացել։ Վաճառական խավն էլ հետևում են նրանց, ուզում են սիրամարգի պես նազանքով ջեմել, բայց դե չգիտեն, որ ագրավը չի կարող սիրամարգի խելք ունենալ։ Մնում են արեստավորները, այդ մարդիկ էլ օր ու գիշեր աշխատում են, ջան են մաշում մի պատարհացի համար։ Էլ ոչ ժամանակ կա, ոչ սիրտ կա երգելու, նվագելու, մանավանդ գրականության։ Իմ ընթերցողը հիմնականում աշակերտներն են, մեկ էլ գյուղերի տված ինտելիգենցիան։ Գիտեմ, որ այսպես ասած բուրժուաները, հայ բուրժուաները, հայրենասիրաբար հայերեն գրքեր են գնում, բայց ոնց որ չինացին չի կարդում այդ գրքերը, այնպես էլ իրենք։ Ես իրազեկ եմ այդ տխուր երևույթին, բայց երաժշտությունը որպես համաշխարհային արվեստ ավելի բախտավոր է։ Երաժշտություն առավել ևս երգ լսելու համար անպայման հարկավոր չէ իմանալ այն լեզուն, որով գրված է այդ երգը։ Ճաշակով հորինված, վարպետորեն կատարված երգի ազդեցությունը լսողի վրա մեծ է, երբեմն ուժեղ, եթե իհարկե մարդ զուրկ չէ լսողությունից և առհասարակ զգացվելու հույզից։ Այո, բայց մեր այսպես կոչված բարձր խավի լսողները ժողովրդական երգին քմծիծաղով են վերաբերվում ու առանց ամաչելու ասում, որ նրանից աթարի հոտ է գալիս։ Ավելի վատ այդպես ասողների համար, ժողովրդական երգից եկող խոտը մեր հայոց լեռնաշխարհի ծաղիկների բույրն է։
Նրանից ուրիշ հոտ առնողն ինքն է հոտած, նման են պիպու կոչվող թռչունին, որ շուտ շուտ բույնը փոխում է կարծելով, թե հոտած է, այն ինչ հոտած ինքն է։ Ինչ լավ համեմատություն արեցիր, հա։ Ոսկը մերը, դունը մերը, խոսենք անկեղծաբար, մենք հայերս ծայրահեղ օտարամոլ ժողովուրդ ենք, մենք քաշվում, մենք ամաչում ենք գնահատելու առավել եւս սիրելու մեր արժեքները, լինի դա մշակութային նվաճում կամ մշակութային դեմք, անձնավորություն։ Ասեմ ավելին, ստրկամիտ մարդուն հատուկ մոլությամբ մերը փնտրելով մենք հաճախ փքեցնում, ուռեցնում ենք ուրիշինը, երբեմն նաև մերը, բայց ոչ այնինչ իրապես արժեքավոր է։ Այդ էլ ճիշտ դիտողություն է, Հարսուրբ, բայց ցեղային հատկանիշ չէ։ Դա հետևանքն է այն բանի, որ կորցնելով քաղաքական անկախությունը մենք դարեր շարունակ ապրել ենք օտարների դաժան լծի տակ։ Մեր ֆիզիկական գոյությունը պահպանելու համար հարմարվել ենք համակերպվել տեսակ-տեսակ բռնակալությունների հետ։ Բնորոշելով մեզ, բնորոշելով մեր ժողովրդին, դուք այդ պատմական տեսությամբ փորձում ես մեղմել դառը իրականությունը։ Եթե շարունակվի այն, ինչ գոյություն ունի, ապա մենք կանգնած ենք այլասերման ճանապարհին։ Ոչ, Հարսուրբ, ոչ։ Այլասերում է ոչ թե ժողովուրդը, այլ բուրժուական տարը։ Աշխատանքը կենսունակության աղբյուր է, աշխատանքի մարդը ամեն հասարակության առողջ կորիզն է եւ պայքարում է տվյալ հասարակության օրգանիզմը քայքայող բոլոր ախտերի դեմ։ Եվ դա ըստրկությունը չի կարողացել ոչնչացնել այդ հրաշալի կորիզը, նա ապրեցրել է մեր ժողովուրդը եւ կապրեցնի այսուհետ։ Կոմիտասն ասում էր, որ իր կարծիքով հայ ժողովրդական երգերը դաշնակելուց առաջ պետք է քաչ հմուտ լինել հայ ժողովրդի պատմական, բնական եւ ազգային պայմաններին, եղանակի կազմության, ոգուն, ոճին, բառերի իմաստին,
մեր ժողովրդական տաղաչափության, ժողովրդի երկեցողության եւ արտահասանության հանգամանքներին եւ ելի մի շարք այլ բաներին, ապա ձեռնարկել դաշնակելու եւ հրատարակելու։ Հակառակ դեպքում միշտ թերի կողմ կմնա։ Մարտիրոս Սարյանը Կոմիտասի մասին։ Կոմիտասը խորն էր զգում ժողովրդական ոգին եւ նա կարող էր գրել այդպիսի մեծ գործ։ Լսում եմ ու զարմանում նրա երկի պարզության վրա։ Պարզությունը, բնականությունը հանճարի ամենաբնորոշ հատկությունն է։ Արվեստի հետ գործ ունենալիս չպիտի մտածես ինչպես է արված։ Ամեն մի գիծ պետք է արժեք, բովանդակություն ունենա։ Գաղտնիքն էլ հենց պարզության մեջ է։ Բնությունն էլ է այդպես, պարզ ու անբացատրելի։ Դու կարծում ես, մենք լրիվ հասկանում ենք Կոմիտասին։ Նրա մեծությունն իր մեջ է, ոչ ոք չի սովորեցրել, բայց նա զգացել է, մտել բնության մեջ։ Այս երաժշտությունն իր կանոններն ունի, որը թելադրված է մեր երկրի ու ժողովրդի ոգով։
Zarzanga tozanga, zarzanga zarzanga tozanga, parengi jelu zanga, parengi jelu zanga, eski jelu zangi je, zarzanga zarzanga tozanga, tunne kerke binna je, zarzanga zarzanga tozanga, eli pare bolora, zarzanga zarzanga tozanga, yaras michin bolora. Տիկին Սահակյան, մի հոգևորական ժամանակին ասել է Կոմիտաս լսելիս անհավատը բարեպաշտ է դառնում։ Խնդրում եմ բացատրել այս միտքը։ Եթե այդ հոգևորականը իմանանք ով է, դա Մաղաքի Արմանյանն է, դա Գարեգին Սերվակյանն է, չեմ կարող ասել այս հարցին, որովհետև Կոմիտասի երգի մեջ այնքան մաքրություն կա, գիտեք, սրանք բառեր չեն։ Սա ունի իր գիտական հիմնավորումը, սա ունի իր երաժշտագիտական, այդ բոլոր բաղադրիչները, հարմոնիա, մեղեդի, ռիթմ, երբ որ դու լսում ես, ակամայից դու դառնում ես աղոթող մարդ։ Եվ նրա երաժշտության խորքերում, այդ շերտերում թաքնված է հայոց աղոթքը, խոսք առ Աստված։ Այստեղ ես նորից ուզում եմ գալ դեպի մեր հոգևոր եկեղեցու մեծ հայրերը, որոնք իրենց աղոթքի մեջ ունեցել են առանձնահատուկ երաժշտականություն և երաժշտաբանաստեղծական է կոչվել մեր արվեստը։ Ներսես Նորալի, դրանից առաջ Գրիգոր Նարեկացի և դրանց հավաքական մարմնավորումը երաժշտական Կոմիտաս Վարդապետ։ Եվս մեկ հարց։ Կոմիտաս Վարդապետի անունը մեր առօրյա շրջանառության մեջ է։ Կոմիտաս փողոցն ու Կոմիտաս թաղամասը, Կոմիտասի անվան կոնսերվատորիան, Կոմիտասի անվան այգին, Կոմիտասի թանգարան ինստիտուտը, Կոմիտաս անվանված դաշնամուր։ Հանելով այս շարքից թանգարանն ու կոնսերվատորիան, արդյոք շատ չի շահարկվում Վարդապետի անունը։ Սա երևի մեր ազգի մտածողության մի մասն է։ Մենք ունենք պարծենալու մեր մեծերով, մի քիչ նույնիսկ ուրչեցնելու մեր մեծերին, և դրա համար չեմ ուզում ասել փոքր ազգին բնորոշ հատկանիշ է, բայց Կոմիտասը այնքան կարևոր է մեզ համար, որ մենք փորձել ենք հաստատությունների և գործիքներից դուրս ունենալ նաև փողոց և դրանով իսկ հանրահռչակել նրա անունը։ Ես ձեզ ասեմ, որ Դետրոյթ քաղաքում կա Կոմիտասի Կիսանդրին, և երբ դասարանում Սևամոր տղայի վրա ասել են Կոմիտաս, Կոմիտաս, առանց հասկանալու ծնողները դրել են այդ անունը, հետո ասել են, որ այսպիսի մի Կիսանդրի կա, և այս Կիսանդրու համար են անունը դրել Կոմիտաս, ու այդ պատմությունը, երբ եկավ հասավ մեզ, մենք ճիշտ ասած ուրախացանք, դա մի տեսակ շոյեց մեր ազգային պատկանելիությունը մեծարող հանգամանքը։ Դրա համար ես կարծում եմ դա շոյոլու, պարծենալու, հպարտանալու, հանրահռչակելու, տարածելու։ Եթե ինձ եք հարցնում, ինձ համար Կոմիտասը երբեք քիչ չի կարող լինել, երբեք։ Շատերը կան, որ գիտեն, Կոմիտասը ուղղակի թաղամաս է, այդպեսի մարդիկ էլ կան, շնորհակալություն այս։ Ինձ չեն հանդիպել դեռ այդպիսիններ, իսկ ովքեր հանդիպում են, մենք դարձի ենք բերում։ Շատ լավ, շնորհակալություն, որ այսօր երկերքոցում էիք, ես կարծում եմ, որ Կոմիտաս Վարդապետի մասին մենք հաճախ պիտի խոսենք հենց այստեղից, և գուցե նրա կյանքի դրվագները ոգևորող լինեն մեզ համար։ Այո, մենք ունենք նույնիսկ տվյալներ, որ շատ հետաքրքրվել են Կոմիտասով իր կենդանության օրոք, նույնիսկ թագավորական ընտանիքի անդամներ, մենք փաստեր ունենք արդեն դրա մասին խոսող, ինչը մեզ նույնպես ուրախացնում է։ Այդ մասին հաջորդ երկերքոցին։ Շնորհակալություն։ Մեր երաժշտական լեզվի համար Կոմիտասն արեց նույնը, ինչ արեց Մաշտոցը մեր խոսակցական լեզվի համար։ Մեր լեզուն կար Մաշտոցից առաջ, ինչպես որ երաժշտությունն էլ Կոմիտասից առաջ, բայց ինչպես Մաշտոցը գտավ մեր լեզվի բաղադրիչները, նրա հնչյունակազմը և դա արձանագրեց Այբուբենով, ճիշտ այդպես էլ Կոմիտասը գտավ մեր երաժշտության հնչյունակազմը մեկ այլ յուրատեսակ Այբուբենով։ Երկուսի առասն էլ գործ չէր, որ կոչենք մեծ կամ փոքր,
երկուսի արածն էլ գյուտ էր, իսկ գյուտը փոքր չի լինում։ Սա էլ պարուրսևակն է ասել Կոմիտաս երևույթի մասին։ Արամ Խաչատրյանը Կոմիտասի մասին ասել է. Կոմիտասը մեծ ժողովրդի մեծագույն կոմպոզիտորն է, մեր երաժշտության հոգևոր հայրը, եւ ամեն մի հայ երաժիշտ պետք է խորն ուսումնասիրի Կոմիտասի երգը, որպեսզի չկտրվի մեր ժողովրդի երաժշտության ակունքներից.
Լսեք Կոմիտաս վարդապետի բացառիկ հզոր պատգամը հայ ուսուցիչներին։ Մի ազգի ժողովրդական երգերն այնքան բնորոշիչ են, որ չէ կարելի օտար և ցեղակից ազգերի հետ խառնել։ Ձեզ մեկը խնդրեմ, ով հայ ուսուցչուհիներ և ուսուցիչներ, որպեսզի սիրեցնեք հայությունը, հայ տաղանդը նորաբողբոջ սերունդին։ Ուսուցիչ պարոններ ու քույրեր, զգուշությամբ և երկյուղացությամբ մոտեցեք դաստիարակության գործին։ Խիստ փափուկ պաշտպան մզերը, դաստիարակելու կոչվացեք սերունդը, որ ապագա ազգն է։ Սխալ ուղղությամբ եթե գնաք, ազգը կխորտակեք վերջը։ Եթե մանուկը չի հասկանար ձեր դասավանդությունը, հանցանքը ձերն է, որովհետև չեք կրծած հասկանալ անոր հոգին։ Պետք է վարիչնել մինչև անոր հոգեկան աստիճանը և զայն առնելով ձեզի հետ բարձրացնել։ Եթերում երկերքոցներ կհանդիպենք։